Սեպտեմբերի 12-ն է, մնացածը Սաղերևում է ստեղ, երեքանց կեսը 22 աստիճան ջերմությունը, մենք էլ Սահատնովա փողոցի վրա ենք, գնամ մի հատ սուրճ խմեմ. Ես բացվեց Գորշեյանում, վստանայինները մի քիչ դրա։ Ես բացվեց նավիր։ Այնտեղ ավտոմատ է հետ։ Ավտոմատից պետք է խմեմ։ Գներեք, բայց այն ժամացույցը այստեղ սուրճ չունացի։ Այն ժամացույցը սխալ էր ջերմաչափի հետ որ ցույց էր տալի։ Հիմա 5:25-ը պատկաս։ Այսինքն էլ ուղղակի երեքանց կես ոչ մի տեղ չէր կարող մեջը։ Ես Սահատնովան է, ես էլ Մարկ Գրիգորյանի փողոցը, կոնսերվատորիայի առաջով որ ասում եմ։ Ես ա սուրճը խմեմ, ու այս հենց Բայրոնով գնանք ընդեղա գործս։ Ես ա Բայրոնի փողոցը, սենց գնանք։ Ես ասել եմ մի անգամ, իմ հիշացով երևի քաղաքում առաջի էլիտար շենքն էր, ոչ թե առանձնատուն, այլ շենք բնակելու։ Տեսեք համեստ է, բայց հետել եմ ասել, բնակարանները լավն են։ Ես կողքն էլ Ադբակրիձիտ Ագրիկոլի շենքն է, եթե չեմ սխալվում, վախտին կածելնի էր ստեղ այս ռայոնի, գնացինք։ Կոնսերվատորիայի բակն է ստեղից, լսում եք երգում են կոնսերվատորիայում։ Ես Բայրոն փողոցը Գեյաձևա, սենց ուղիղ գնում ես, հետո ձախ ես թեքվում, դեպի Մոսկովյան։ Իսկ մենք Տերյան ենք գնում այսինց ուղիղ։ Ենա Տերյան փողոցը։ Ենը քիչ է կարան։ Մենք այն կողմից եկանք, Բայրոնը, ես այդ Ագբանը, ես էլ Բայրոնը դեպի Մոսկովյան, են էլ գիտեք, համեմատաբար նորակառույց է, լիտար և այլը։ Տերյան փողոցում։ Տերյանն է, ես հետևի շենքը, որ երևում է, Տաշիռինն է, ստեղ Տաշիռինը։ Ես դիմացն էլ սենց մի հատ շենք էր, արդեն պտի իմանաք Տրավերցինից, ես շենքը Մուշիկյան ասոցիացիան։ Ես այն Հայատն պետք, ես մեքենան փակ էր շլագբաում է եկողը։ Ես էլ Տերյանը դեպի ներքև, ես էլ Կրուպսկայի դպրոցն է, գներեք Նիկոլ Ավգալյանը։ Ալոս էլ ինչ-որ, մի խոսքով ես Հայատ եմ քնքում։ Ես ասենց բակ աստեղ, ես շենքն է, իսկ ես շենքի առջև ես սարկեցին, ես շենքը երկը զրկվեց փողոցի վրա տեսարանից, ես էլ գիտեք արդեն շլագբաումները սաղտեղերը դնում են, որտև փողոցներում տեղ չկա կանգնելու, չդերեցին կգան Հայատը կլցնեն, նույնիսկ շլագբաում էլ կա, բայց էլի գրել են։ Ես էլ այդ նորակառույց շենքի գարաժն եմ, հնա ինչ-որ մեքենա է երևում։ Ստեղ նայեք հոսթել էլ կա,
ցուցանակը ցույց է տալի այն ամոստելը։ Ես էլ մտանք շենքի հետևի փոստորան։ Ես մի բարձրահարկել Աղայան փողոցի վրա է արդեն։ Ես ուղղությամբ գնանք, դեռ սենց անորոշ վիճակ է, ոստատ մի բան պետք է կառուցեն։ Ես էլ Աղայան փողոցում եմ, այսինքն մի վախտ Աղայան էր կոչվում։ Այն դալանից հետո Աբովյանն է, իսկ մեջքից հետևը հասկացա Տերյան։ Այն այնտեղ Տերյան փողոցում է։ Ես Աղայանի վրա եմ կանգնած, այնտեղ Տերյանն է, այստեղ էս դալանը մենք մտնենք։ Մենք կողմերից ենք, այստեղ գրած է մենք Աղայան 12 Ա, դու ես դալանը, ես էլ Տերյանը։ Սենց բակ է, ես մի շենքին ինչ-որ պրիստրոյկա են արել, լիվտ են դրել անցորդը, էլ գազի շաճիկներն է, սենց համերնը դուրսն է դրվում, ես է այդ պրիստրոյկան, այդ դալանը որ դեղից եկենք, ասով սենց բակ է, ես եմ բարձրահարկ շենքն է Աղայանի վրա, կոմունիստների վաղ են դուրս արկել։ Այն հետևի շենքն էլ արդեն Աբովյանի վրա է։ Վատ բակ չի։ Ստեղ վերջի անգամ եղել եմ դուրս ու չասեմ երևի մի 40 տարի առաջ։